Բայց ես Մանեն եմ, այսօր ձեր համար կպատմեմ Հովհաննես Թումանյանի անխելք մարդը։ Ժամանակով մի աղքատ մարդ է լինում, որքան աշխատում է, որքան չարչարվում է, միևնույն է նույն աղքատն է մնում։ Մի օր հուսահատած որոշում է, որ պետք է գնա Աստծո մոտ ու ասի. Ես երբ պետք է պրծնեմ այս աղքատությունից ու ինձ համար մի լավ բան ուզեմ և ճամփայ են գնում։ Ճանապարհին հանդիպում է մի գայլը, գայլն ասում է. «Բարև մարդ ախպեր, ուր ես գնում»։ Անխելք մարդը ասում է. «Գնում եմ Աստծո մոտ, դարդ ունեմ ասելու»։ Գայլը ասում է. «Դե որ գնաս ասես, ասա որ անտառում կա մի գայլ, գիշեր ցերեկ ման է գալիս սարու, ձոր ուտելու բան չի գտնում»։ Ասա «Ստեղծել ես, ուտելու բան չես տալու»։ Ասա «Միչև երբ պետք է այս պրծնի»։ Մարդը ասում է «Լավ» ու շարունակում է ճանապարհին։ Ճանապարհին գնում է շատ թե քիչ հանդիպում է մի աղջկա։ Եվ աղջկա ասում է «Ո՞ր ես գնում, ախպեր»։ Անխելք մարդն էլ ասում է «Գնում եմ Աստծո մոտ, դարդ ունեմ ասելու»։ Աղջիկն էլ ասում է «Որ գնաս, կասես, որ անտառում կա մի աղջիկ, ջահել, առողջ, հարուստ, բայց չի կարողանում ուրախանալ, բախտավոր զգալ իրան, ի՞նչ պիտի լինի նրա ճարը»։ Անխելք մարդը ասում է «Լավ» ու շարունակում է ճանապարհը։ Գնում է, հասնում է մի ծառ, այդ ծառը ասում է «Այ ճամփորդ, ուր ես գնում»։ Անխելք մարդը ասում է «Գնում եմ Աստծո մոտ, դարդ ունեմ ասել»։ Ծառը ասում է «Որ գնաս, կասես, ես էլ երկու խոսք ասեմ, դու փոխանցի Աստծո»։ Ասա որ կա մի հատ մի ծառ, ձմեռամառ չոր է մնում, ինչքան պետք է չոր մնա։ Ես ջուրի մոտ եմ աճել, բայց մեկա չոր է մնում»։ Անխելք մարդը ասում է «Լավ» ու շարունակում է գնում է, այնքան է գնում, հասնում է Աստծուն և ասում է «Բարի օր, Աստված»։ Եվ կանգնում է Աստծու դիմաց։ Աստվածն էլ ասում է «Բարով եկար, ի՞նչ ես ուզում»։ Անխելք մարդը ասում է «Էն եմ ուզում, որ մարդուն մի աչքով չտաս, որ ես այնքան եմ աշխատում եմ, հոգնում եմ, կեսել իմ չափ չեն աշխատում, բայց հանգիստ իրանց համար հարուստ ապրում են»։ Աստված ասում է «Լավ, գնա, ես քո բախտը տվեցի, գնա վայելիր»։ Անխելք մարդը գնում է, ասում է «Ես էլի բան ունեմ ասելու»։ Եվ ասում է «Սոված գայլի, սիրուն աղջիկա և չորացած ծառի»։ Աստվածը բոլորի պատասխանները տալիս է, իսկ անխելք մարդը ասում է «Շնորհակալություն» և հետ է գնում։ Ճանապարհին հանդիպում է չորացած ծառին։ Չորացած ծառը ասում է «Ինչ է ասել Աստվածը»։ Անխելք մարդը ասում է «Ասել է, որ քո տակը ոսկի կա, մինչև այդ ոսկին չհանեն ու արմատները չհասնեն հողին, դու չես կանաչի»։ Ծառն էլ ասում է «Ո՞ր ես գնում, արի ոսկին հանի, համ քեզ աղքատ լինելու, համ ինձ, դու հարուստ կդառնաս, ես էլ կկանաչեմ»։ Անխելք մարդը ասում է «Չէ, ես ժամանակ չունեմ, Աստված ինձ բախտ է տվել, պետք է գնամ, գտնեմ, վայելեմ»։ Եվ գնում է, ճանապարհին տեսնում է աղջիկան, աղջիկը ասում է «Դե արի, ասա, ինչ լուրերս բերե ինձ համար»։ Անխելք մարդն էլ ասում է «Դու պետք է քո համար կյանքի ընկեր, մոտերիմ ընկեր գտնես, միչե դու որ ընկեր ունենաս, դու արդեն կապրես ուրախ ու երջանիկ»։ Աղջիկն էլ ասում է «Դե ուրեմն արի իրար հետ ընկերանանք»։ Անխելք մարդը ասում է «Չէ, ես քո հետ ժամանակ չունեմ ընկերություն խոսելու համար, ես պետք է գնամ, ինձ Աստվածը բախտ է տվել, պետք է գնամ, վայելեմ»։ Եվ գնում է, սոված գայլը սպասում է և հեռվից, որ տերնում է անխելք մարդին, վազելով գնում է նրա մոտ և ասում է «Հը, ինչ է ասել Աստվածը»։ Անխելք մարդը ասում է, որ «Քեզնից հետո տեսել է միած սիրուն աղջիկա և չորացած ծառի, ես նրանց համար է ասեցի»։ Չորացած ծառի տակ ոսկի կա, նա ասում է «Չորացած ծառը ասում է, որ արի դու ոսկին հանի, համ քեզ աղքատ լինելու, համ ինձ»։ Ես ասեցի «Չէ,
Ես ժամանակ չունեմ, Աստված ինձ բախտ է տվել, պետք է գնամ վայելեմ։ Աղջիկն էլ ասում է, դե ուրեմն ես եմ քեզ ընկեր ընտրում, ու ինքը ասում է, որ դու արի իմ ընկերը լինես, ես էլ ասացի, չէ, ես ժամանակ չունեմ, Աստված ինձ բախտ է տվել, պետք է գնամ վայելեմ։ Բա իմ համար ինչ է ասել, ասում է գայլը։ Քո համար էլ ասել է, ման արի սոված, մինչև մի անխելք մարդ կգա, նրան էլ կուտես կկշտանաս։ Գայլն էլ ասում է, դե քեզից անխելք մարդ ես որտեղից գտնեմ, և ուտում է անխելք մարդուն, ստեսություն ձեզ հետ, ման են էր։